Հարաբերականորեն կայուն է։ Միայն սոտքը չեն տիրախավորում, եթե զոհենք ունեցել, դա չի նշանակում։ Մեր սահմանագծում ընդհանուր առմամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Արդյոք սովորական է դարձել, պարոն Սարգսյանը, սովորական չի դարձել, սակայն մենք պետք է հաշվի առնենք իրադրությունը եւ ընդհանուր առմամբ դրանից բխող գործողություններ իրականացնենք եւ նորից կրկնում եմ, հարաբերականորեն կայուն է իրադրությունը եւ որևէ փոփոխության դեպքում անմիջապես մեր լրատվական ծառայությունը կարձականքի ու նոր տեղեկատվություն կտրամադրի։ Տեղում ադրբեջանցիների հետ քաշվել են 300 մետր առաջ եկել։ Դեր գյուղի հետ կապված ամբողջ տեղեկատվությունը տրամադրվել է եւ փոփոխության այդ հատվածում եւս որևէ բան տեղի չի ունեցել։ Որտեղ ինչ տեղի ունեցել, ինչ նկատի։ Սահմանապահներն են այնտեղ ճշգրտումներ իրականացնում։ Ճշգրտումներ բառը մի փոքր այլ կերպ այսպես կարող եմ ընկալվել։ Այսինքն սկսվել է սահմանազատման աշխատանքներ այդ հատվածում։ Սահմանազատման մեծ հաշվով սահմանազատման աշխատանքները իրականացվել են վերջնական համապատասխան միջգերատեսչական հանձնաժողովի կողմից, որը հենց սահմանագծման եւ սահմանազատման հարցերով է այդ թվում զբաղվում։ Հայկ Փաշինյանը այս ճշգրտումները իրականացրել եւ 3-6 հատված երկավ, այսինքն սահմանապահներն են ամեն դեպքում դա իրականացրել։ Որ եւ սահմանապահներ կան այդ հատվածում եւ նաեւ այս պայն դեռևս ինվազ ուժերի ներկայացուցիչներ եւ ընդհանուր առմամբ որևէ փոփոխության դեպքում մենք չենք զլանա տեղեկացում կտրամադրենք։ Ադրբեջանական կողմը մշտապես մեզ մեղադրում է Արցախ բերներ տեղափոխելու եւ անձնակազմ տեղափոխելու։ Ինչ է կարծում սա սրանով ողջի նախապատրաստում նոր ագրեսիա եւ նոր էսկալացիայի համար։ Ես չեմ կարող այդպես վստահաբար պնդել, բայց պետք է մենք մեր ամեն մեկս մեր տեղում ավելի զգոն լինենք եւ ամեն ինչ անենք, որպեսզի յուրաքանչյուր ոք իր աշխատանքը կատարի որակով։ Եվ կահավորման, եւ ինժեներական, եւ մեր ամրաշինական, եւ նաեւ մնացյալ մեր զորքերի մարտունակությունը բարձրացնելու ուղղությամբ համապատասխան աշխատանքներ տարվում են։ Եվ օրվա խորհրդից այո, տեսեք, մենք հիմա այստեղ 108 տարի առաջվա զոհերին ենք ներողություն հարցնում էլի այդ մասով, բայց հենց այս պահին Ադրբեջանը անցակետ է դնում Լաչինում եւ 120,000 արցախցու կյանքը վտանգված է եւ այդ մասին բազմիցս վարչապետն է ասել, որ նրանք կանգնած են նոր ցեղասպանության վտանգի առջեւ։ Ինչ ենք մենք անում կանխելու դա։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի հզորանանք եւ միջազգային հարությունը պետք է լինենք կուր, միասնական եւ լավ արդիական բանակ ունեցող պետություն, որը կպարտադրի ենթադրյալ որևէ հակառակորդի սադրանքներ չհրահրել եւ այսպես շարունակ։ Իսկ աշխարհը պետք է չհանդուրժի որևէ երկրորդ ցեղասպանություն, որվա խորհուրդը հենց ավելի շատ հիշել, պահանջել, որպեսզի միջազգային հանրությունը ճիշտ ժամանակին, ճիշտ արձագանքի եւ դրանով կանխվեն հետագա ազգերի նկատմամբ։ Բայց մենք միշտ անցյալում կամ ապագայում ենք, ներկայում ինչ որ կոնկրետ բաներ մենք անում ենք։ Իհարկե անում ենք եւ դրանց արդյունքները հույս ունեմ շոշափելի կլինեն։ Ալիևը ասում է, Հայաստանի իշխանություններից պահանջում է, որ Հայաստանի իշխանությունները հայտարարեն, որ Արցախ Ադրբեջանը եւ վերջ, ինչպես որ ասվեց։ Ճանապարհ կտակ։ Այդ պարոն Սարգսյան, արդեն շարժվում է։ Մի հարցներ եք, էլի կանանց պարտադիր ինձ առաջին ապա ինչպես եք բացի ասում, ինձ ստորաբաժանում են ծառայելու, մարդական քննիներ են կատարում։ Ուսումնական ստորաբաժանումներում են ծառայելու, դրա մասին կառավարության որոշման ժամանակ։